գործարար Սամվել Ալեքսանյանի կինը Շողերին Ամկրտչյանը այս օրերին իր հանգիստն է վայելում Դուբայում։ Նա այնտեղ է մեկնել մասնավոր ինքնաթիռով։ Շողերինայի հետ հանգստի է մեկնել նաև նրա երկու դուստրերը և Ռուսաստանը բնակ գործարար Սամվել Կարապետյանի կինը՝ Էթերի Կարապետյանը։ Շողերինան հաճախ է հրապարակումներ անում Էթերի Կարապետյանի հետ։ Նրանք քավորսանիք հարաբերություններ ունեն։ Օրերս էլ Էթերիի տարեդարձն էր։ Այս առիթով Շողերինան Instagram-ի էջում նրա հետ լուսանկարի հրապարակել շնորհավորելով ծննդյան օրը։ Ծնունդը շնորհավոր, սիրելիս, լուսանկարին կից գրել էր Շողերինան։ Հավելենք, որ Շողերինը բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում։ Համացանցային իր այս ակտիվությամբ նա հստակորեն տարբերվում է նախկին և ներկա պաշտոնյաների կանանցից։ Instagram-ում նա ունի շուրջ 36,000 հետևորդ, որոնց թիվը գնալով ավելանում է։ Շողերինան հաճախ է տեսանյութեր հրապարակում նրա ընտանեկան բիզնեսի գործարաններից ու առևտրի կենտրոններից։ Instagram-յան հարթակը նա մշտապես օգտագործում է նաև սեփական բիզնեսը գովազդելու համար։